Ասուլիս չի լինելու։ Ինչու՞։ Իսկ հարցազրույցը։ Մենք չասեք, որ նորից փակա լինելու մենք չենք։ Չէ, եթե չեք համաձայնվելու, չի լինի։ Բայց եթե մենք չենք, նորից ես եմ ասում։ Չէ, բայց եթե 4 անգամ ասեցի դա, ինչ որ բախվելու է։ Իսկ հասկանում եք։ Այդ նույնն է։ Ինձ զեկուցեցին, որ դուք չեք համաձայն, մենք գնեմ անձամբ ձեզ ասեմ, որ ասուլիս ինքը շատ բարի։ Ասուլիս չի լինելու։ Պատրաստ ենք Շաուշ Քոչյանը հիմա խորհրդակցությունը անցկացնում։ Պատրաստ է ձեզ 5 անց կես ընդունել եւ խոսալ առանց տեսագրիչների եւ ձայնագրիչների։ Իսկ բացատրի ճանապարհը բանալի է ձեզ ասել։ Մենք գիտենք։ Չգիտի մեր հարևանը, չգիտի մեր մորքուրի աղջիկը, մեր մորքուրի տատային, չգիտի Տավուշի մարզի սամանամեր գյուղի բնակիչը։ Այս փուլում մենք որ եկանք ստեղ մեր հետաքրքրությունը բավարարեցինք, ինչ բավարարելու բան չկա։ Դրանից աշխատենք։ Ինչու չեն ուզում ասել, ինչ չունեն բարակալայ։ Ասեք ինչի, ասեք ինչի մենք գնանք ստեղից։ Ինչի չի լինում 3 հարցի հնարավոր չի պատասխան։ 20 նրատվամիջոց ելի հարցեր տան։ Ինչի՞ չի լինում։ Այս ասենք գնանք մենք։ Որովհետև այս փուլում մեր գործողությունների հրապարակայնացումը նպատակահարմար չի համարվում։ Ձեզ կարող եք տեղեկացնել առանց զանգվածների եւ տեսակցությունների մեր գործողությունների մասին, ձեր տալ սպառիչ պատասխաններ, որոնք դուք կարող եք օգտագործել ձեր հրապարակումներում առանց մեր վրա հղումների, բայց հրապարակայնացումը մեր գործողությունների նպատակահարմար չի։ Ես կա նկատառում։ Երբ որ մենք նպատակահարմար համարենք գտնենք, որ այդ ժամանակը եղել է կհրապարակայնացնենք։ Չեմ կարող ձեզ ասել։ Երբ որ ժամանակի վիճակը շատ ավելի լարվի, նոր դու կարծում ես սադրում ես, որ ավելի լուրջ պատասխաններ տամ կամ փոխեմ իմ բոլորը, չի անցնելու։ Չի անցնելու։ Իսկ այդ համրությունը մնում է անօրինության մեջ, բանալի։ Նորից եմ կրկնում, ասուլիս չի լինելու։ Եթե համաձայն եք հանդիպել առանց զանգվածների եւ տեսագրող սարքերի, խնդրեմ 5 անց կես պարոն Քոչյանը պատրաստի ձեզ ընդունել։ Լավ, շնորհակալություն։ Մենք այստեղ կսպասենք միջև մեր հարգատուներից հաշվին սնվող ձեր ղեկավարները բարեհաճելու։ Եվ իրենց տեղակալները։ Սկսվում ինչ ասեմ, առաջինը